Ասիա Խաչատրյանի զանգվածային լրատվամիջոցներում առած հայտարարության հիման վրա դեռանցյալ տարվա ապրիլին Արցախի գլխավոր դատախազության հատուկ քնչական բաժնում հարուցվել էր քրեական գործ։ Այսօր Կապույտ Մազերով աղջիկը կրկին հանրության ուշադրության կենտրոնում է։ Ադրբեջանի դրոշի կողքին նկարվելը շատերի մոտ սադրանքի եւ Արցախցի իրավապահ մարմինների վրա ստվեր գցելու տպավորություն է ստեղծում։ Ասիան հակառակն է ասում. իր քայլը պատերազմ չուզելու արդյունքն է։ Պատերազմը ընդամենը բիզնեսը։ Բիզնեսի արդյունքում տուժվում են մարդիկ։ Հնարավոր է այս քայլը ընկալվել բացասական, ու ոչ թե հնարավոր այլ ընկալվել բացասական։ Ես անալիզ առաջ եմ այս հաշվով գիտեի։ Հրապարակումից հետո Facebook-ը հայերը կոչ էին անում վտարել նրան երկրից կամ պատժել։ Գտնվեցին նաև աղջնակին պաշտպանողներ, հետո հրաժարվեցին։ Օրինակ իմ քայլը Դաշինքից Երևանի ավականու անդամ Գրիգոր Երիցյանը, նա ասում է, որ իր գրառումը չի արել աղջկան արտարացնելու համար։ Ոչ մի առումով չեմ պաշտպանում այդ նկարի հրապարակումը, այլ պաշտպանում եմ այդ նկարի հրապարակման արդյունքում վիրավորանքի պարսավանքի զոհ դարձած մարդուն, որը կարծում եմ այսօր գոնե ինչ-որ մեկի պաշտպանության կարիք ունի, իսկ այս հարցերը չի քննարկվել բնականաբար մեր խմբակցության կողմից, որովհետև մեր լիազորությունների եւ հետաքրքրությունների շրջանակում չի մտնում։ Իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանն էլ պնդում է, խաղաղության կոչերն այսպես չեն արվում։ Մասնագետի կարծիքով անձի քայլերը որոշակի հակաղարաբաղյան շարժման սկիզբ կարող են դառնալ։ Ինձ համար ընդունելի չէ որևէ մեկը, չեմ ուզում անվանական ասել, որը այդ պետության դրոշի հետ այն էլ հպարտ կեցվածքով իրեն թույլ կարող է տալ դեր հերիք չի նկարվել, մի բան էլ հպարտ հայտարարություններ անել եւ հրապարակել եւ այսպես էպատաժային գործունեություն ծավալել։ Լիաննա Թորոսյան, Հայլուր։